115 օր եւ Հայաստանը կունենա նոր առաջնորդ, վստահեցրել է Սամվել Կարապետյանը։ Իդեպ հենց ազգային բարերարն է լինելու ուժեղ Հայաստան կուսակցության վարչապետի թեկնածուն։ Մեր կուսակցության վարչապետի թեկնածուն պարոն Կարապետյան, Սամվել Կարապետյան։ Այսօր կուսակցության շնորհանդեսի ժամանակ մեր ձևով շարժման համակարգող Նարեկ Կարապետյանը հայտնել է, որ Հայաստանն այսօր կանգնած է ջրբաժանի առաջ։ Ըստ նրա, 8 տարի երկիրը կառավարող գործող իշխանությունը ձգտելով երրորդ ժամկետին ծախողել է բոլոր ոլորտներում, Արցախի կորստից մինչև տնտեսական անկում եւ բռնաճնշումներ։ Նարեկ Կարապետյանը վստահեցրել է, որ Սամվել Կարապետյանի գլխավորած երկիրը կհասնի արդարության, ունենա 300,000 նոր աշխատատեղ եւ երաշխավորված խաղաղություն, որտեղ Հայաստանի բռնազավթված տարածքները խաղաղ ճանապարհով կվերադարձվեն։ Կարապետյանի խոսքով իշխանությունը չպետք է լինի ինքնանպատակ, այլ պետք է ծառայի մարդկանց կյանքի որակը փոխելուն։ 8 տարի կառավարած վարչապետի սիրտը երրորդ ժամկետն է ուզում։ Ասում է ինձ տվեք երրորդ շանս։ Երբ մենք իրեն տվեցինք առաջի շանսը, հիշում եք ինչ եղավ։ Նա կորցրեց Արցախի 75%-ը, կազմաքանդեց եւ թուլացրեց բանակը եւ զավթեց դատարանները։ Երբ մենք նրան տվեցինք երկրորդ շանսը 21 թվականին, վերջնականապես Արցախը կործանեց։ Սկսեց իր թիմով հարստանալ, բռնաճնշումներ գործադրել, սարքեց մի քանի դպրոց ու օրը 300 անգամ թմկարեց դրա մասին։ Ինչ չես հասցրել, որ հիմա ուզում ես ավարտես։ Ասում են ներդրումներ են բերելու ես նոր ժամկետում։ Բերող էիր, բերեիր։ 8 տարի մենակ հույս էիր բերում վաճառումներ վրա։ Լավ ժամկետ էր քեզ ներկայացնելու համար։ Գործ անել չգիտես, ասում ես հարևաններն են ուժեղ։ Հարևանները նույնն են, դու ես թույլ։ Նարեկ Կարապետյանը կոչ է արել հայրենակիցներին միավորվել ապագայի նոր նավի շուրջ, որը խոստումների փոխարեն ապահովելու է կոնկրետ արդյունքներ եւ արժանապատիվ ապագա։ Նա հիշեցրել է, որ Սամվել Կարապետյանի խոսքը միշտ վերացվում է գործի։ Ուժեղ Հայաստան կուսակցության համագումարի ժամանակ միջազգային իրավաբան Ռոբերտ Ամստերդամն անդրադարձել է Սամվել Կարապետյանի քաղաքական գործունեությանն ու կալանավորմանը։ Փաստաբանն ընդգծել է, որ Կարապետյանն անհիմն կերպով մեկուսացվել է ընտանիքից վախի ու թուլության շարժառիթներով գործող քաղաքական գործչի որոշմամբ։ Այնուհանդերձ Սամվելը ժայռի ամրություն է ցուցաբերել, առաջնորդվելով իր հավատով առ Աստված եւ ազգի եւ պետության հանդեպ իր սիրով, ընտանիքի եւ ազգի հանդեպ իր սիրով։ Այս մեծ հայրենասեր անձի անունից խոսելը ես համարում եմ մեծ պատիվ եւ արտոնություն։ Նա մարդ է, ով կառաջնորդի հայերին, որպեսզի հարգեն իրենց կրոնը, մշակույթը եւ պատմությունը։ Եվ չանել զիջումներ օտարերկրյա ուժերին։ Ամստերդամը խիստ քննադատել է Հայաստանի Հանրապետության իշխանություններին Բաքվում պահվող հայ գերիների վերադարձի հարցում անգործություն ցուցաբերելու համար։ Իրավաբանը նաև մտահոգություն է հայտնել, որ ներկայիս իշխանություններն օրենքները հարմարեցնում են սեփական շահերին եւ խախտում սահմանադրությունը։ Երբ ես գնացի բանդ, ակնկալում էի, որ մի քանի ամիս տևած ազատազրկումից հետո կտեսնեմ մարդ, ով կլինի կոտրված, կլինի հոգնած։ Կասի ինձ դուրս բերեք այստեղից։ Absolutely not what I saw. Բացարձակ նման բան չտեսա։ Միասնական մեկ բռունցք դառնալով մտնում ենք քաղաքական պայքարի մեջ։ Թեև ազգային բարերար Սամվել Կարապետյանի հրապարակային խոսքի արգելքը վերացվել էր, սակայն տեսաուղերձով հանդես գալու հնարավորությունը իրավականորեն ամրագրված չի եղել։ Ու հենց սա է պատճառը, որ Կարապետյանի ուղերձը արհեստական բանականությամբ էր գեներացված։ News AM-ին հայտնել է բարերարի փաստաբան Արամ Վարդևանյանը։
Պաշտպանի խոսքով իրենք այդ հարցով դիմել են քննչական մարմնին եւ հսկող դատախազին, սակայն քննչականից ստացվել է մերժմանը համազոր պատասխան, իսկ դատախազությունն առհասարակ չի արձագանքել։ Փաստաբանները որոշել են խափանման միջոցի պայմանների հնարավոր խախտում թույլ չտալու համար տեսաուղերձը պատրաստել արհեստական բանականությամբ։ Տնային կալանքը կիրառվեց որպես խափանման միջոց։ Մեղադրանք է առաջադրվել նախկին ոստիկանապետ Վալերի Օսիպյանին եւ Պարեկապահակային գնդի նախկին հրամանատար Ռուբեն Մելքոնյանին։ Ըստ հակակոռուպցիոն կոմիտեի պարզաբանման մարտի 1-ին ոստիկանության տարբեր ստորաբաժանումներ բռնություն եւ հատուկ միջոցներ են կիրառել ազատության հրապարակում նստացույց իրականացնող խաղաղ ցուցարարների դեմ։ Մեղադրանքն առաջադրվել է այդ ժամանակահատվածում ոստիկանության բարձր պաշտոն զբաղեցրած եւ հրամանատարական կազմում ներգրաված անձանց նկատմամբ։ 2008 թվականի մարտի 1-ի դրությամբ Ռոբերտ Մելքոնյանը եղել է ոստիկանության Երևան քաղաքի վարչության Պարեկապահակային գնդի հրամանատար, իսկ Վալերի Օսիպյանը նրա տեղակալ։ Նորվեգիայի կառավարությունը հայտարարել է Ուկրաինային շուրջ 443 միլիոն դոլարի նոր ռազմական աջակցություն հատկացնելու մասին։ Այս գործարքի շրջանակում Ֆրանսիան եւս կերաշխավորի լրացուցիչ վարկ ֆրանսիական պաշտպանական արդյունաբերությունից սպառազինություն գնելու նպատակով։ Կիևը ձեռք կբերի մեծ քանակությամբ օդցամաք դասի զինատեսակներ եւ հետախուզական ժամանակակից սարքավորումներ։ Ռազմական օգնությանը զուգահեռ Վաշինգտոնն առաջարկել է հաջորդ շաբաթ Մայամիում կամ Աբու Դաբիում կազմակերպել բանակցությունների նոր փուլ։ Ուկրաինան արդեն հաստատել է իր մասնակցությունը հանդիպմանը, սակայն ռուսական կողմը դեռևս վերջնական պատասխան չի տվել։ Կողմերի միջև հիմնական տարաձայնությունները շարունակում են մնալ տարածքային զիջումներն ու անվտանգության երաշխիքների հարցը։ Եվրամիությունում ոչ բոլորն են դրական տրամադրված Ուկրաինային տրվող մեծ քանակի օգնությամբ։ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը կտրուկ քննադատել է Եվրամիությանը արագացված կարգով անդամակցելու Կիևի պահանջները։ Նա շեշտել է, որ անդամակցության պայմանները սահմանում են բացառապես միության անդամ պետությունները, այլ ոչ թե թեկնածու երկրները։ Իրանի ազգային անվտանգության գերագույն խորհրդի քարտուղար Ալի Լարիջանին Դոհայում հանդիպել է Կատարի բարձրաստիճան ղեկավարության հետ։ Ալ Ջազիրային տված հարցազրույցում նա Իսրայելին մեղադրել է Թեհրանի եւ Վաշինգտոնի միջև միջուկային բանակցությունները ձախողելու փորձի մեջ։ Լարիջանի խոսքով Իսրայելը կեղծ պատրվակներով փորձում է նոր պատերազմ հրահրել եւ ապակայունացնել ողջ տարածաշրջանը։ Իրանցի պաշտոնյան ընդգծել է, որ այդ քաղաքականությունը վտանգում է նաեւ Կատարի, Սաուդյան Արաբիայի եւ Թուրքիայի շահերը։ Որպես իսրայելական կողմի ագրեսիվ գործելավոճի օրինակ նա հիշատակել է սեպտեմբերին Դոհայում Համասի ներկայացուցիչների նկատմամբ իրականացված հարձակումը։ Հունիսին իսրայելական հարվածների հետևանքով տապալվել էր միջուկային ծրագրի շուրջ ընթացող բանակցությունների նախորդ փուլը։ Սիրիայի պաշտպանության նախարարությունը հայտարարել է Իրաքի եւ Հորդանանի սահմանին գտնվող ռազմավարական նշանակության Ալ-Թանֆ բազայի նկատմամբ վերահսկողության հաստատման մասին։ Գործողությունն իրականացվել է ամերիկյան կողմի հետ համակարգմամբ, Միացյալ Նահանգների զորքերի դուրսբերմանը զուգահեռ։ Սիրիական բանակի ստորաբաժանումներն արդեն սկսել են տեղակայվել սահմանամերձ գոտիներում, ապահովելով տարածաշրջանի անվտանգությունը։ Այս տեղաշարժը հաջորդել է անցումային շրջանի նախագահ Ահմեդ Ալ-Շարայի հակահաբեկչական միջազգային կոալիցիային միանալու քաղաքական որոշմանը։ Վաշինգտոնի միջնորդությամբ ձեռք բերված նոր համաձայնությամբ քրդական ուժերը նույնպես սկսել են ինտեգրվել Սիրիայի պետական կառույցներին։ Զուգահեռաբար կառավարական ուժերն իրենց հսկողության տակ են վերցրել երկրի հյուսիս-արևելքում գտնվող իսլամական պետության զինյալների պահպանման վայրերը։ Ամերիկյան զորքերի հեռացումը համահունչ է նախագահ Թրամփի Սիրիայում ռազմական ներկայությունը դադարեցնելու ռազմավարությանը։ Մեքսիկական երկու նավ բեռնված մարդասիրական օգնությամբ արդեն խարիս են գցել Հավանայի նավահանգստում։ Մեքսիկայի նախագահ Կլաուդիա Շեյնբաումը հայտարարել է, որ սա աջակցության միայն սկիզբն է եւ իր երկիրը շարունակելու է օգնել Կուբային։ Այս մատակարարումը տեղի ունենում Միացյալ Նահանգների խիստ տնտեսական ճնշումների եւ էներգետիկ շրջափակման պայմաններում։ Վենեսուելայից նավթի ներկրման դադարեցման պատճառով կղզում սկսվել է էներգետիկ ծանր ճգնաժամ, ինչը սպառնում է վերածվել մարդասիրական աղետի։ Սպիտակ տունն ակնկալում է, որ վառելիքի պակասը ի վերջո կբերի Կուբայի գործող կառավարության տապալմանը։ Չնայած Վաշինգտոնի սպառնալիքներին եւ հնարավոր մաքսատուրքերին Մեքսիկան շարունակում է գործնական քայլերով պաշտպանել Կուբայի ինքնիշխանությունը։ Ֆրանսիայի մոլեգնում է Նիլս հզոր փոթորիկը, կամ էկզո եւ մեծաթիվ ավերածություններ։ Տարերքից տուժել է 31 քաղաք, իսկ շուրջ 900,000 տուն հոսանքազրկվել է։ Քամուժգնությունը գերազանցել է 160 կմ/ժ, ինչի պատճառով հայտարարվել է վտանգի կարմիր մակարդակ։ Երկրի հարավում երկաթուղային հաղորդակցությունը կատվածահար է եղել, որոշ շրջաններում փակվել են դպրոցները։ Գետերի վարարման վտանգի պատճառով իրականացվել է բնակիչների կանխարգելիչ տարհանում։ Էլեկտրամատակարարման վերականգնման վրա աշխատում են հարյուրավոր վթարային բրիգադներ։ Ըստ կանխատեսումների մրրիկը կհանդարտվի միայն ուրբաթ առավոտյան։